provinciana Carnala em passar em martelinho e sertãs porque chamam bolinho do chato de não devia entrar nele agora vai ter vir voltou e rosco usume e lhe tomenal do cusac social por favor na casa e vim nadi para o vartan cucasiana minha nação que chamam barzer já para o Ողջունդերս, հարգելի հյուրեր, մեր Դավիթի շուկ, շատ ուրախ եմ ողջունելու մեր հյուրերի, մեր սպորտսմենների Հայաստանի Հանրապետությունում, քաղաքը Երևանում։ Առանձնակի ցանկանում եմ ողջունել Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան ներկայացուցիչ Նարգել Մալեքզադեին և հորդանանի ներկայացուցիչ Հարգարժան պարոն Մուստաֆայան։ Ես ցանկանում եմ, որպեսզի այս աշխարհահավաքական խառը վիճակներում, դեմ որ այս պայքարությամբ գտնվում է մեր տարածաշրջանը, մենք ձեզ հետ միասին ցույց տանք մեր քաղաքական գործիչներին, որ սպորտը կարող է մարդկանց մերձնել, սպորտը կարող է բերել արագություն, սպորտը կարող է բերել երջանկություն։ Ես որպես քաղաքական և պետական գործիչ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին, բոլոր հյուրերին և անել ինձանից հասնող ամենին, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը և իր հարևանները ապրեն խաղաղ կապույտ երկինքի տակ։ Իսկ մեր պատանի սպորտսմեններին ցանկանում եմ մաղթել առողջություն և թող հաղթի ամենաուժեղը։ Սպորտի մասով այսքանը և դա է, որ մեր դատավորները կդատեն արդար և հաղթողները, ինչպես նաև մասնակիցները Հայաստանի Հանրապետությունից Երևանից կհեռանան բարձր տրամադրությամբ։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, պարոն Ռուգասյան, ես պետք է ասեմ, որ ողջույնի խոսքով ներկայացավ դոր կուսակցության պարտավոր նախագահ և երկրի հիմնադիր պարոն Վարդան Ռուգասյանը։ Երկրի իր ողջույնի խոսքով ես ուզում եմ նաև ինձ մոտ մոտենալ ծափարությունների ներքո Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան ներկայացուցիչ Նարգիս Իրանը։ Ծափարությունները խնդրեմ բարձր։ Hello. I would like to experience the thanks all of the words, all of the people here, and thanks for this president of the Mr. Volka, the spirit of diplomacy, and thanks all of the people, Georgian and Armenia, and Ordon, the president, Mr. Gocha, all of the people support me to participate, and all of the participate to hear, and all of the people, Mr. Karen, support me to have this competition. In this all of the years, we have been two and three competition in the 3 years. And all of the people here, I'm thanks, all of the herd, all of the people here, and I hope we have a good participated here. And we have a peace together in here, peace of the competition and participator. Thanks for all of the people. Thank you. Դե ինչ, պարոն Ռուգասյան, մեծարգո հյուրեր, սիրելի ներկաներ և իհարկե հարգելի մարզիկներ, ես գիտեմ, որ յուրաքանչյուրդ էլ անհամբեր սպասում եք մեր մարտերին, ես պետք է ասեմ, որ հասավ ժամանակը, որ պետք է ներկայացնենք այն մարզիկներին, ովքեր պետք է իրենց գեղեցիկ մարտերով գեղեցկացնեն այս սպասված օրը։ Դե համար ես խնդրել եմ նախարաջինը բարձր ծափարություններ ու արդեն միանգամից ութանկյունի ներսում ուզում եմ ներկայացնել մեր